Նոր տարին գալիս է Ներսարիի տաղավար, դիմավորեք։ Ինձ է տաքրիր կեզ արդեն սկսել են մարդիկ փողոցում եք մեկ ասել, հենդո ջան բարև։ Այդպես նման բան եղել է շատ, աղջիկը այդ քայլում ես։ Եա տաքսիստը, տաքսիստը, բայց այդ աղջիկան խաբել ասել ես, որ դու բիզնեսմեն կոմերսանտ ես, տաքսով եմ գնում գալիս։ Պատկերացրա ինչքան կերպարներին հավաքած կնա տաքսիստը։ Այդ բոլոր խոսակցությունները, ժեստիկուլացիաները, մանյառաները, ցենց ծանր բայլը, աղբի ջան բան, ցենց YouTube-ում search են տալի հենդո, գենդո, ցենց իշու։ Հենդոյի վրա լավ թիմ աշխատում։ Հենդոյի վրա աշխատում, դե հենդոյով եմ տուն փաում այսօր։ Հետո ասում են տաքսու գործը լավ չի, լավ է։ Տաքսու գործը։ Դու գո ես։ Այո, ես գո եմ։ Չի տեսնում նստած տեղից, ասենք մի 5 մետրից։ Եվ հենց վիրահատությունից հետո աչքերը բաց է անում, ես ոտը պտտվում նայում են, ասա, «Վայ, ծառերը, վայ, ես ծառերի վրա տերևներ են, վայ, ես տերևի վրա գծիկներ են»։ Մեկ հիվանդուն է, ասեց, «Ես գիտեմ ձեր անունը ինչի են դրել Լուսինա»։ Ասում, «Ինչի»։ Ասեց, «Որտեղ լույս եք տալիս բոլորին»։ Ու ես դրանից հետո իմ անունը շատ ավելի սիրեցի։ Ներսես Ավետիսյանի երեկոյան շոուն այսօր ժամը 23-ին։